մենք գտնվում ենք հյուրասենյակում, երեկոյան Երևանի Արմյուզի ուղիղ եթերում, ինչու, որովհետև մեր հյուրերը արդեն իսկ տաղավարում են եւ սիրով ներկայացնում նրանց, շատ լավ առիթով ենք նրանց հյուրընկալել մեր տաղավարում, նրանք են երգիչ Արթուր Մուսայելյանը, բարի երեկո, եւ պրոդյուսեր երգայան Հայկ Գևորգյանը, բարի երեկո, ինչպես եք։ Դեռ 2 ամիս առաջ է նոր տեսահոլովակ, կար նոր երգ, կար կրկին մեր տաղավարում եք, ներկայացրեցիք եւ ունեք նոր աշխատանք միասին, որը կոչվում է Սիրեցի ես մեկին։ Ինչպես ստացվեց, որ այսպես պարբերականությունը կարծես թե Արթուրի մոտ շատանում է, հա, 2 ամիսը 1 նոր երգ, տեսահոլովակ։ Հենց սկզբից ես ասել եմ, որ ամեն ինչ լինելու է շուշուտ, այսպես ասած, արդեն երկրորդ տեսահոլովակը ունենք, արդեն պատրաստում ենք երրորդ երգին, ունենալու ենք երրորդ տեսահոլովակը, փառք Աստծո, ամեն ինչ իրավունով մի քիչ դանդաղ, մենք դանդաղ ենք զգում, բայց ամեն ինչ հաստատուն հայտնի է։ Դեպի մենք ենք այդպես կարծում, որ դանդաղը կողքից ասում են, իսկ ոնց արդեն երկրորդը։ Դե ամեն դեպքում երևի թե գործանելուց միշտ նշաձող ավելի բարձր է լինում։ Հա, կարևորը հաստատուն քայլերով արդեն։ Հայկ, հետաքրքիր է, որն է ավելի շատ կարևորում՝ արագ եւ մի քանի գործ օրինակ տարվա ընթացքում հրապարակել, թե ամեն դեպքում երկար ընդմիջումով, որպեսզի հանդիսատեսը կարողանա ամեն մի գործը կարծես թե մարսել։ Քանի որ Արտուրի առաջին քայլերն է հեռուստատեսային ոլորտում, հեռուստատեսային այդ հանրությանը առաջին քայլերն է, փորձում ենք մի քիչ ավելի արագ անենք, բայց փառք Աստծո, արդեն երկրորդ տեսահոլովակն է, երկուսն էլ աշխատել ենք պրոֆեսիոնալ մարդկանց հետ, պրոֆեսիոնալ աշխատանք են կատարել, այնպես չէ՞ որ արագ-արագա որակը դժուժում, չէ, ամեն ինչ նորմալ է, պրոֆեսիոնալների հետ ենք աշխատում, ինչպես առաջին տեսահոլովակում, առաջին երգում, սա էլ նույնպես կարծում ենք իր տեղը գտնել է։ Ո՞վ է երգի հեղինակը այսինքն։ Երգը հին երգ է, Փոլ Բաղդադյանի երգացանկից է, ուղղակի չլսված երգ է, որոշեցինք նորովի մոտավորապես 30 տարվա վաղերություն, ուղղակի չնսված երգ է, Փոլ Բաղդադյանն, ովքեր չգիտեն, Լիբանանը հայ երգիչ է, երջանկա հիշատակ, իր երգերից է, մենք մտածեցինք շուտվանից պրպտում ենք այդ հին երգերի վրա, ասենք լսում ենք, հետո շատ հավանեցինք երգը, խորհրդակցեցինք։ Խորհրդակցեցինք նորովի մեր, փորձեցինք մեր միտքը դնենք, ամբողջությամբ երգին ձեր չենք տվել, բայց փորձել ենք գործիքավորման մեջ, երգելու մեջ մերը մի քիչ ձևափոխենք ու ստացել ենք գեղեցիկ բան։ Այսինքն սա cover տարբերակ է, cover տարբերակ է, մեր հենց աշխատանքի, մեր համագործակցության հենց սկիզբը նա է, հենց հիմքը նա է, որ պարտադիր չէ երգ անեմ, ապեմ պետք է մեր իմ գրած երգը Արտուրի երգը, առաջի տեսալուակը, հա, երաժշտական հեղինակը ես եմ, խոսքերը Ավետ Բարսեղյանն էր, հիմա արդեն ուրիշ երգ է, հնարավոր է երրորդն էլ այմը, չորրորդը հնարավոր է ուրիշ երգ անես, երգ վերցնենք, այնպես որ փոփոխություններ շատ են լինելու։ Այսինքն համագործակցության համար այ բաց եք, այնպես չէ՞։ Անպայման, անպայման։ Ես եմ երկաներ այս երկը։ Չէ, չէ, հենց այս տեսահոլովակում առաջին տեսահոլովակի երկի թիմից ոչ ոք չկա, նոր թիմ են հավաքվել, ամբողջությամբ նոր պրոֆեսիոնալների հետ են աշխատում։ Քանի օր է ինչ թողարկվել է տեսահոլովակը։ Դարապես 4-5 օր։ Հետաքրքիր է, Հայկ, հարցս ուղեմ ձեզ, ի՞նչ միջոցներ եք գտնում երգը տարածելու համար, բացի օրինակ ինտերնետային եւ հեռուստատեսային հարթակները։ Երևի դա է միայն։ Դա է միայն, նման նոր բաներ կա, ռեկլամներ, բան, համացանցում։ Տենց ենք փորձում անել, առաջի տեսահոլովակը լրատվական միջոցներն են շատ դուսաբանում, դիմել ենք, այս երկրորդ տեսահոլովակին փորձել ենք ի՞նչ կլինի, իրանով լինի։ Այս պահին մոտ 4000-ից ավել, 5000-ի մոտ, բայց հետաքրքիր է ինչու՞ն է, հիմնականում լինում է շատ դիտումներ, կոմենտները բավականին քիչ են, բայց այս դեպքում հակառակը, քիչ դիտումներ, կոմենտները շատ եւ բոլորը դրական, շնորհավորում են Արթուրին, նոր տեսալովակի կապակցությամբ, Արթուր ջան, իսկպես միշտ փայլուն է եւ այլն։ Հետևում եք այս կարծիքներին, արդյոք հետևում են կարծիքներին, հետևում են կարծիքներին, Գոր ջան, համել ուզում ենք ամեն ինչ արդար կերպով լինի։ Լինում են, չէ՞, հնարավոր է բոլորս էլ դերակենք, կարանք այնպես անենք, որ ասենք միանգամից
բրաս դիտորդները շատ են, բայց չէ, մենք ուզում ենք արդար կերպով ամեն ինչ լինի, ինչպես առաջի երկն ենք արել, միջևերջ տենց էլ շարունակել ենք, արդար կերպով ամեն ինչ, թող ուշուշ լինի, դանդաղ լինի, բայց հաստատուն լինի։ Եվ արդյոք ունեք կարծիքներ, քանի որ երգը վաղը մի պատմություն ունի, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ ասում եք, որ կորած երգ էր, այսպես ասած, բայց ամեն դեպքում կարծում եմ շատերին ծանոթ է, կան կարծիքներ, արդյոք հավանել են Արթուրի կատարումը, թե ամեն դեպքում ասում են Փոլի կատարումը ավելի լավն է այդպեսի համատեղ։ Իմ կարծիքով չնայած լինում են դեպքեր, երբ որ քավեր տարբերակը օրիգինալից շատ ավելի լավն է, մենք բոլորս տեսել ենք այդպիսի դեպքեր, բայց իմ կարծիքով չի ասի, որ ես Փոլից պետք է լավ կատարած լինեմ, յուրովի եմ կատարել, անգամ այնտեղ մասնիկներ կա, որ մի քիչ ձևափոխել են, որպես cover լինի, ասին կարանք կոպի անենք, նույն ձև երգենք, բայց դա հետաքրքիր չի հանդիսատեսը։ Եվ այստեղ կարծում եմ լավի ու վատի խնդիր չէ, այլ ընդամենը տարբերության եւ ինքնատիպության։ Ես առաջարկում եմ այս պահին դիտել տեսակը։ Այո, ես նույնպես համաձայն եմ եւ այսպես Արթուր Մուսայելյան սիրեցի ես մեկին, տեսնենք թե ինչ ձեռագիր է մտցրել այս երգի մեջ Արթուրը, սիրով ձեզ համար։ Չակատագրիս, արդյոգից մորացավ, սիրեցի ես մեկի, մայց ափսոս հերացավ, թողնելով չակատագրիս, արդյոգից մորացավ, ու այսպես ես միայնակ, քեզ եմ հիշում շարունակ,
դիտեցինք հուզիչ, ինձ թվում է տեսարվակը, շնորհավորում ենք նոր տեսարվակությամբ, և նաև կուզենանք հասկանալ ովքեր են աշխատել տեսարվակի վրա, ինչ թիմ է աշխատել այն նոր թիմի մասի, որ ասում ենք չէ։ Դաշնակահարը մեր տաղանդավոր ընկերն է, Արթուր Թաթևոսյանը, ձայնագրումը կատարել ենք ձայնագրումի 20-ը Հարությունյանն է, մեր տաղանդավոր մյուս ընկերը, բեկ վոկալ Անի Հակոբյան, երգչուհի մեր հերոսուհին գեղեցկու Անգել Դայանն է, ով իրոք մեր բախտը բերել է երկու տեսահոլովակում էլ մեր հերոսուհիները փայլել են։ Ես այս ռեժիսորը Էդգարն է Ալեքսանյան, դուետրո ստուդիայի հիմնադիր, գործիքավորող, նաև արդեն բազմաթիվ տեսահոլովակների ռեժիսոր, մեր տաղանդավոր ընկերը գրիմը Ալինան է Բարսամյան, ու անունը չենք Եվ տեսահոլովակում Արթուրն է Սրայլը։ Ես առաջարկում եմ մինչ շարունակենք զրույցը, ես ձեզ հյուրասիրեմ Սուրճով, ջազվե ընկերությունը ներկայացնում է Սուրճի նոր տեսականի Գոհար, Անուշ և Թամար։ Որն եք նախընտրում։ Որն եք նախընտրում։ Գոհարին, Անուշին, թե Թամարին։ Ինչ էլ ասեք, այսօր մենք միայն Թամարն ենք պատրաստել ձեզ համար, որը 100% արաբիկա է, փորձեք, եթե գտնեք, որ այդ համը ձեզ համար հաճելի է, փորձեք ճազվե սուրճերը, որովհետև կա նաև 100% անաս ռոբուստայի, արաբիկայի, ռոբուստայի խառնուր, դա էլ Անուշն է։ Ինչպես մի խմեք Անուշը հատուկ է, ամեն ինչով։ Փորձել եմ անգերցանամ ես։ Եվ որն է նախընտրելի համար։ Միշտ հիմա ճիշտ ասած դրանից եմ խմում հələ որ։ Շատ լավ, կարող եք հյուրասիրվել եւ հասկանանք այդ երրորդ տեսահոլովակը երբ է լինելու։ Կարող ենք խոսել ապագա պլանների մասին։ Բնականաբար այո, երևի մայիսի վերջ հունիսի սկիզբ արդեն աստված առաջ երրորդ տեսահոլովակով։ Ինչով է պայմանավորված այդ ժամանակը, որ մի քիչ երկար մնա այստեղ, երկու ամիս էլ, մենք արդեն նշաձողը մեզ համար գոնե երկու ամիսը մեկ է, արդյոք նրա համար, որ փակակցերը բացենք եւ գաղտնիք բացենք հեռուստադիտողների համար, որ Արթուրը հայր է դարձել, ծանրաբեռնվածություն կանձնակը, շնորհավորում ենք, ինչպես ասում են աշխարհի լիստին։ Գորջան, դες շատ եմ շնորհավորել արդեն։ Ուղիղ եթերում չի եղել։ Ուղիղ եթերում շնորհավորում եմ ընկերոջս, ասեմ Տարոսը ինձ, ինձ էլ, քեզ էլ, մեզ էլ, բոլորիս, բոլորիս Տարոսը, աստված բոլորին պահապան, բոլորի ընտանիքներին։ Մենք մի սկզբունք ենք որդեգրել մեր համար, ես ու Արթուրը, մեր համագործակցության հենց առաջի պահից, որ ոչ մի աշխատանք անարդյունք չի մնալու, գուցե եւ այդ պահին ինչ որ սպասում ես ստանաս, բայց ոչ մի աշխատանք անարդյունք չի մնալու։ Երկրորդն է արդեն տեսահոլովակը, ինչքան որ սպասում ենք, եթե համարենք սենց ասած նշածողով, եթե սանդղակի ամենավերևում չէ, բայց համարյա 80% մեր սպասումները արդարացել են։ Շատ լավ։ Ու ձեր նման ընկերների այդ ոգեշնչումը ավելի է դուր գալու, որ ասում ես երկու ամիսնա, որ երկու ամսից ոգեշնչված աշխատում ենք, աստված առաջ երևի մայիսի վերջ, հունիսի սկիզբ նոր տեսալուակ ենք ունենալ։ Մենք էլ կսպասենք ձեզ մեր տաղավարում, որպեսզի պրեմիերան անենք մեր տաղավարում։ Ինչպես ասում են, շնորհակալություն, որ եկա, կհանդիպենք երկու ամիս հետո հուսալ։ Դա նշանակում է, որ հաջողություն, իհարկե հաջողություն ձեր այս տեսահոլովակին, բարի երթ, հուսանք, որ կիրականանան ձեր բոլոր ակնկալիքները եւ իրոք որ կհանդիպենք ընդամենը մի քանի ամսից նոր աշխատանքով, նոր մտքերով եւ նոր գաղափարներով։ Շնորհակալություն անչափ երեկոյան Երևանում լինելու համար։ Առաջարկում եմ վայելել Սուրճը, այդ ընթացքում կդիտենք Գովազդ, որից հետո արդեն կտեղափոխվենք մեր մյուս սրահ ներկայացնելու այն նորությունները, որոնք պատրաստել ենք։